Միջազգային հեղինակավոր Fitch Ratings գործակալությունը բարձրացրել է Հայաստանի վարկանիշի հեռանկարը։ Միջազգային հեղինակավոր Fitch Ratings գործակալությունը բարձրացրել է Հայաստանի վարկանիշի հեռանկարը՝ դարձնելով դրական և հաստատել է վարկանիշը BB մակարդակում։ Այս մասին Telegram-ի իր ալիքում գրել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա լոկ վիճակագրական փոփոխություն չէ։ Սա մասնագիտական հավաստում է առ այն, որ Հայաստանի որդեգրած տնտեսական քաղաքականությունն ու ինստիտուցիոնալ կայունությունը միջազգային շուկաներում ձեռք են բերում որակական նոր կշիռ։ Այն վստահության հայտ է՝ ուղղված մեր պետության տնտեսական դիմակայությանն ու քաղաքական կամքին։ Հայաստանի տնտեսական զարգացման ընթացքը թևակոխում է վստահության նոր փուլ։ Շնորհավորում եմ բոլորիս, գրել է վարչապետը։